Հանրային քննարկում Վանաձորի քաղաքապետարանում Սեղանին մարզկենտրոնի ֆինանսական գլխավոր փաստաթուղթն է 2016 թվականի բյուջեով նախատեսված գումարը կարող է լուծել խնդիրների միայն 5%-ը։ Շահագրգռան Զինք ճանում են կրճատել հատկացվող միջոցները, որոշներն էլ ընդդիմանում են ներկայացվող պատճառաբանությունները, մեկը մյուսից ծանրակշիռ են։ Վանաձորի Երևանյան 90 հասցեում գտնվող հանրակացարանի մղձավանջը այլևս անցյալում է 2 միլիոն 700 դրամ ու հանրակացարանում նվազագույն պայմաններով ապրել արդեն հնարավոր է։ Եվ որվա համայնքը Լեջան գյուղի հիմնական խնդիրների մասին կպատմի մոլորակամ։ Սա մոլորակի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես Երևանյան 90 հասցեում գտնվող հանրակացարանի մղձավանջը այլևս անցյալում է 2 միլիոն 700 դրամ ու հանրակացարանում նվազագույն պայմաններով ապրել արդեն հնարավոր է։ Վաչե Մատինյանն է ցանոթացել նոր պայմաններին։ Կաթող տանիքը, փլվող ցանհանգույցը, ճգորտող գոյողագծերն ու ջրի ներքին ցանցի անբարեկարգ վիճակը, որը մղձավանջային դարձրել Վանաձորի Երևանյան 90 հասցեի հանրակացարանում, այժմ նորոգվել են։ Մասամ նորոգվել է տանիքը, ամբողջովին փոխվել են գոյողատար խողովակներն ու կանգնեցվել են զուգարանի պատերը։ Հիշեցնենք, որ Վանաձորի քաղաքապետ Սամվել Տարփինյանի այցից հետո հանձնաժողովի կողմից որոշում է կայացվել ցանհանգույցների, ջրագծերի նորոգման, տանիքի մասնակի, միջանցքի, հատակի վերանորոգման և ապակե պատման համար համայնքի բյուջե 2 միլիոն 700 դրամի հատկացումներ կատարել։ Աշխատանքները ավարտվել են սահմանված ժամկետում։ Ջրամատակարարման խողովակները փոխարինել են ոչ մետաղական խողովակներով, իսկ ջրահեռացման 5 գոյուղագծերի վերանորոգումից բացի ևս 6 մետր խողովակաշար է ավելացվել։ Օգուտ տվել է, չեմ կարող ասել, որ ամբողջովին, բնականաբար ամեն մեկս կուզենանք ունենանք մեր բնակարանը, բայց քանի որ սա ընդհանուր հիմունքներով է, պարտավորվում ենք մենք ինքներս էլ, որ ինչքան հնարավոր է պահպանենք։ Նորոգվել են 3 հարկի 6 ցանհանգույցները, աշխատանքներ են իրականացվել տանիքում եւ միջանցքում։ Վանաձորի փոխքաղաքապետ Նորիկ Սարդայանը նշում է, որ այս վերանորոգումները ժամանակավոր բնույթ են կրում։ Դեռ շատ գործ կանելու, ամենակարևորը այս մարդիկ պիտի տուն ունենան։ Այս վիճակով, որ իրանք ապրում են, սա հարցի լուծում չի իհարկե, եւ շատ ժամանակավոր լուծում է։ Հանրակացարանի պարետը նշում է, որ բավականին մեծ աշխատանքներ են իրականացվել հանրակացարանում, որի շնորհիվ 55 բնակիչ այժմ ապահովված կլինի կենցաղային նվազագույն պայմաններով։ Արաքսիա Շահինյանի խոսքով ի թիվս մյուս խնդիրների մնում է լուծել շենքի միջածների լուսավորության հարցը։ Լուսավորություն հա չկա, դա մնում է։ Հուսանք, որ մի օր էլ այդ կկատարվի, կլուսավորվի ցանհանգույցները, պարտադիր մեկին միջանցքները։ Վերջում փոխքաղաքապետը եւ համատերությունների ու բնակարանային տնտեսության բաժնի ղեկավարը բնակիչներին հորդորեցին պահպանել եւ խնամքով վերաբերվել շենքին։ Վաչե Մատինյան, Հերմինե Յավեդյան, Մհերթադեվոսյան, Մոլորակ։ Շարունակում ենք հանրային քննարկում Վանաձորի քաղաքապետարանում Սեղանին մարզկենտրոնի ֆինանսական գլխավոր փաստաթուղթն է 2016 թվականի բյուջեով նախատեսված գումարը կարող է լուծել խնդիրների միայն 5%-ը։ Շահագրգռան Զինք ճանում են կրճատել հատկացվող միջոցները, որոշներն էլ ընդդիմանում են ներկայացվող պատճառաբանությունները, մեկը մյուսից ծանրակշիռ են։ Իրավիճակից փորձել է գլուխանել Հերմինե Յավրյանը։ Նիստերի դահլիճում Վանաձոր քաղաքի 2016 թվականի բյուջեի քննարկումն է։ Նախքաղաքապետարանի ֆինանսական բաժնի աշխատակիցը ներկայացնում է եկամուտների հավաքագրման 2014 թվականի փաստացի կատարողականը, 2015-ի ճշտված պլանն, ապա 2016-ի կանխատեսումը։ Եկող տարվա համար նախատեսված բյուջեն կկազմի 2.373.680 դրամ, որը ներառում է հարկեր եւ տուրքեր, պաշտոնական դրամաշնորհներ եւ այլ եկամուտներ։ Բյուջեի միջոցների բաշխումը նույնքան է նախատեսվում 11 բաժնով։ Հետո էլ ներկայացվում է 2013-2016 թվականների եկամուտների ու բյուջեով նախատեսված ծախսերի վերլուծությունը։ Ցուցանիշների համեմատությամբ 2016 թվականի բյուջեն 2015-ից 216.513 դրամով ավելի է, մինչդեռ 2015-ինը 2014-ի նկատմամբ 10.570 դրամով պակաս։ Բյուջեի բացվող մեր հավաքագրվելի 16 թվականի բյուջե համայնքային խնդիրների 5%-ը չի բավարարում։ 200 կիլոմետր ճանապարհներից վերջի 20 տարիների կամ 16 տարիների, որ ես արդեն իսկ քաղաքապետ եմ եղել, ուրեմն ասֆալտապատվել է, կապիտալ վերանորոգվել է ընդամենը 20 կիլոմետր, որը ամբողջ ճանապարհներից 10%։ Շենքերի շինությունների վերակապիտալ վերանորոգում համայնքը չի կարող։ 84 բազմաբնական շենքեր ունեն, որոնց կապիտալ վերանորոգման համար յուրաքանչյուր
շենքի համար ամենապակասը 300 միլիոն դրամ է աշխատում։ Բայց այդ գումարները չունենք, որպեսզի վերականգնենք։ Մենք ընդամենը քաղաքային կրթության պաշտպանելու, այն էլ ամենացածր մակարդակում պաշտպանելու համար մենք չենք կարողանում մեր մանկապարտեզների համար նույն կարգը, մեր սպորտ դպրոցների համար նույն կարգը, դրանց գոնե մասնակի վերանորոգումները զորվածությամբ պաշտպանենք։ Բյուջետային տարվա կարիքներն ավելի մեծ են, քան հենց բյուջեն, ուստի ավականու անդամների գլխավոր մտահոգությունը հետևյալներ, որտեղից կրճատել։ Ավականու անդամներից առաջարկ եղավ կրճատել քաղաքապետարանի աշխատակազմից, համայնքի ղեկավարն էլ նշեց, որ աշխատակազմից նախորդող 2 տարիների ընթացքում առավելագույնս կրճատումներ արվել են։ Մասնավորապես 65 պահակ աշխատանքից ազատվել է, 64 հաշվապահից մնացել է 18-ը։ Այնուամենայնիվ նշեց նաև, որ անհրաժեշտության դեպքում ավականին կարող է վերանայել այս հարցը։ Գայանե Քալանթարյանն առաջարկեց տնտեսել մշակույթի ոլորտին հատկացվող գումարներից որոշ միջոցառումներ միացնելու միջոցով։ Առաջարկը, սակայն, աժոտաժը առաջացրեց ներկաների շրջանում։ Տոնի համար մենակ էլ բերում, որ պետք է բերեն հավաքեին այստեղ, որ մենք ասենք դեմ չունենք, չի ստացվում, դաժը մենք ընդհանրապես դեմը հիուսավորեցին 3 միլիոն դրամ։ Մենք կարող ենք կրճատել, բայց եթե մենք ուզում ենք մեր քաղաքի մասին խոսել, մեր քաղաքացիները լավ զգան, որ իրենց քաղաքում են կամ մակարդակում կամ կազմակերպված միջոցառումներ, ես չեմ կարծում, որ կրճատվող են կարող մրցակցային դաշտներ, դա երկրորդ բաժնն է, բայց ամենակարևորը հենց բանաձորից է, որ լավ զգան, բարձրացնում, որ իր քաղաքում շատ ուժեղ դարձան միջոցառումները։ Այս առաջարկները մենք կարող միավորել, որոնք շատ նշանակալի չեն։ Ես առաջարկեմ ֆակտի 2 տոննա միավորել, չեմ ասում, այդ օրերի շարքում։ Ես մի բան ասեմ, ձեզ հետ որ որ ասել եմ ձեզ, շուտ մեծ չափազանց մեծ պահանջներն չէ։ Ուղղակի ասում եմ։ Բայց դիքեն քարանտարը, ամենավատը նաև որ մեր քաղաքում ամենավատ վիճակում մեր մշակույթի մասին։ Տրանսպորտ ամեն գումարները ավելի քիչ է պետք ավելի շատ ասել կոնկրետ բաժնի եւ այս օպերատիվի համար, որովհետեւ այդ միակի բաժինները որի ամսած աշխատանքից օգտվում են մեր բոլոր ավազակացիները։ Այսինքն բոլոր դրավիճը դեռ մենք շուտ չստանանք ներկայանալ եւ այլն եւ այլն։ Ծախսերի հարավում դրավիճները օգտվել ու այնքան լավ օգտակար որ կարելի է օգտվել, ոչ այնպես որ նույն կարծիքով այդ բաժինների ծախսերի Սենյան Ղամբարյանն էլ առաջարկեց նվազեցնել բենզինալցակայանների հարկերը, պատճառաբանելով, որ գազ օգտագործողների թիվը ավելին է, բենզինի սպառման մակարդակը ցածր։ Հանրային քննարկման ժամանակ բարձրացվեց նաև շենքերի տանիքների, ջրատարների ու բայկերի բարեկարգման, աղբահանության համակարգի ու տրանսպորտի տեխնիկական վերազինման, փողոցների լուսավորության եւ այլ ուղղություններով հատկացումների հնարավորության մասին։ Թումանյան 18 շենքի Բաքու ջրահեռացման խնդիրներ, որտեղ շենքը ցածրադիր գոտում է եւ անընդհատ անձրևաջերը գոյանում եւ անանցանելի են դարձնում, ոնց որ ընդունվեց, որ առաջարկությունը հաջորդը մի շինարարների փողոցի մի հատվածում 3 կետում ընդհանրապես լուսավորություն քաշելու խնդիրներ եւ հաջորդ խնդիրը Նարեկացի փողոցում, Նարեկացի 2-4-6 շենքերի Բաքում խաղահրապարակի կառուցման խնդիրներ, որի վերաբերյալ թաղամասի անչափահաս երեխաներն են ստորագրահավաք կազմակերպել եւ կարծում եմ նրանց խնդրանքը, նրանց դիմումը պետք չէր մերժել եւ ոնց հասկացա եւ ավականու անդամները եւ քաղաքապետը դրական վերաբերվեցին, 3 խնդիրներն էլ արձանագրվեց եւ հուսով ենք, որ հաջորդ տարվա ընթացքում 3 խնդիրներն է դրական լուծում կստանան։ Խոսելով բյուջեի ճեղքվածքների մասին, Սամվել Դարփինյանը նշեց, որ համահարթեցման քաղաքականության շրջանակներում ակնկալում է կառավարությունից ստանալ ավելի մեծ թվով դոտացիաներ։ Ես կարծում եմ, որ եթե կառավարությունը հնարավորություն ունենա մեր, ասենք, դոտացիաները համահարթեցման, այդ դոտացիաները բարձրացնելու, անպայման կբարձրացնի։ Մենք արդեն դիմել ենք։ Լայն քննարկման թեմայը նաև հասարակական կազմակերպություններին հատկացվելի գումարների 1 միլիոն դրամով ավելացումը, որն այս տարի կկազմի 3 միլիոն։ Այս գումարը ծառայելու է հասարակական կազմակերպությունների կողմից համաֆինանսավորմամբ տարատեսակ ծրագրերի իրականացմանը, ծերերի ճաշարանների պահպանությանը, անժառանգ թոշակառուների էներգատարների փոխհատուցմանը եւ այլն։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի քաղաքապետարանը կպահանջի նաև հաշվետվություններ տվյալ կազմակերպություններից։ 2016 թվականի բյուջեի քննարկման ընթացքում հնչեցին նաև այլ առաջարկներ, որոնք գրվեցին եւ հաշվի կառնվեն բյուջեի քննարկման եւ հաստատման գործընթացում։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Մոնորակ։ Օրվա համայնքը Լեջան, գյուղի հիմնական խնդիրների մասին կպատմի Անի Հարությունյանը։
Լոռու մարզի Լեջան համայնքում 1000 բնակիչ եւ 330 տնտեսություն կա։ Համայնքում կա դպրոց, սակայն սպորտահլիճը անմխիթար վիճակում է։ Ճանապարհները նորոգման կարիք ունեն։ Ջրի խնդիրը համայնքում միշտ էլ եղել է, նշեց համայնքի ղեկավարը, սակայն խնդրի լուծման համար ֆինանսական միջոցները բավարար չեն։ Իսկ վերջին օրերին քամին մեծ ավերածությունների պատճառ է դարձել։ Փոխհատուցման հույս համայնքի ղեկավարը չունի։ Մարզադաշտ չունի։ Այստեն միջանկյալ երկու իրարից առանցին մասնաշենքեր են, կորպուսներ են, մեկից մեկ մյուսը գնալուց, եթե անձը պտի այս մանկավարժները պտի զոնտիկով բանով չգիտեմ ոնց գնալու, ինձ ձեռքը երեխի քիչ եմ երկարաս։ Ճանապարհները խնդիր ունենք, փոսային վերանորոգում կատարվեց, բայց էլի քանդվում է, այսինքն ջրի խնդիրը մենք միշտ էլ ունեցել ենք ու էլի ունենք, չնայած մենք օգտագործում ենք սարից եկող ջուրը, բայց դի դոգում ասենք այդ ջուրը որպես քմելու ջուր մենք չեն կարողանում էլ լիարժեք օգտագործել ու բազմաթիվ խնդիրներ շատ կան։ Լեջանում ոռոգման ցան չկա, անհրաժեշտություն եւս։ Գյուղում հակակարկտային կայանների առկայությունը նպաստում է գյուղատնտեսության զարգացմանը։ Կարկտահարության դեպքերը պակասել են, սակայն չեն վերացել, նշեց գյուղապետը։ Կաթի գնի խնդիրը համայնքում եւս օրակարգային է։ Անի Հարությունյան, մոլորակ։ Հիմա ոսկե աշուն 2015-ի մասին երիտասարդական փառատոնի գալա համերգի մանրամասները առաջարկվող տեսանյութում են։ Ավանդական դարձած ոսկե աշունը այս տարի էլ իր շուրջը համախմբեց տաղանդավոր երիտասարդներին, Սամի Ստուգատեսը, որտեղ իրենց տաղանդն ու նախասիրությունները ժուրիին ու հանդիսատեսին ներկայացնելու հնարավորություն ունեն բոլոր նրանք, ովքեր ասելիք և բեմ դուրս գալու համարձակություն ունեն։ Նախաձեռնողը Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռումարզային կենտրոնն է։ Այս տարի միջոցառման կայացման աջակցել է Լոռումարզ պետարանը, Լոռումարզ պետ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ։ Ժուրիի կազմում էին Ֆորտունա Լոռումարզային հեռուստաընկերության տնօրեն Կարին Աշակյանը, Հովելի գլխավոր բալետմայստեր Արայիկ Գևորքյանը, Շարատալյանի անվան երաժշտական դպրոցի տնօրեն Անահիտ Խանզադյանը, Գեղագիտական ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Կարինե Գլոյանը, Հորովելի մեներջուհի Սուսաննա Ջաղինյանը, Կերպարվեստի թանգարանի տնօրեն Փափա Գալոյանը, ժուրիի նախագահը ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավար գրող հրապարակախոս Արտակ Ջաղարյանն է։ Փառատոնի երկրորդ տորը գալա համերգը դիտելու էր եկել Լոռումարզ պետ Արթուր Նալբանդյանը, մարզպետի կարծիքով սա լավ հնարավորություն է շնորհաշատ երիտասարդներին ասպարես բերելու համար։ Բերում է ձեզ և իսկեն երիտասարդական նկատրամի ամից հանձներ շնորհակալագիր տրվում է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին, ոսկե աշուն սարավական փառատոնի կայացման աջակցելու և երիտասարդական նախաձեռնությունների մշտապես սատարկանելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Նման միջոցառումներով մենք կրկին անգամ համախմբում ենք։ Համախմբում ենք մի շատ կարևոր գաղափարի շուրջ, որ այսօր մեզ համախմբեց, դա մեր մշակույթն է։ Մշակույթ, որով մենք կարողանում ենք ներկայանալ։ Ուզում եմ այս համախմբվածությունը լինի ձեր մեջ անընդհատ, այս ոգևորվածությունը լինի ձեր մեջ անընդհատ, որովհետև շատ լավ գիտակցում եմ, որ ապագան ձեր ձեռքերում է և ապագայի բանալին ճիշտ օգտագործելու դեպքում դուք կունենաք էլ ավելի պայծառ ապագա։ Գալահամերգին ներկայացան բացառապես մրցանակակիրները մի քանի տասնյակ համարներից, ժուրին դժվար ընտրությամբ առանձնացրել էր լավագույններին։ Առաջին տեղերը զբաղեցրած կատարողներն ու խմբերը մրցանակները ստացան Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանից, երկրորդ տեղերը զբաղեցրածներին պարգևատրեց փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, իսկ երրորդ տեղերը զբաղեցրածները իրենց գավաթներն ու հավաստագրերը ստացան երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի ղեկավարից։ Thank you.
Հիմա գլխավոր մրցանակները ըստ անվանակարգերի էստրադային լավագույն կատարող ճանաչվեց Սյուզաննա Ասլանյանը, ժողովրդական երգը ըստ ժյուրիի լավագույնս կատարել էին Հովիկ և Զորիկ Քոչարյանները, ժողովրդական պարը լավագույնս ներկայացնելու համար գլխավոր մրցանակին արժանացավ Սուսաննա Հովսեփյանը, գործիքային լավագույն կատարման համար մրցանակի արժանացավ Վահան Սոֆյանը, ազատ ոճի պարերը լավագույն կատարելու համար մրցանակ տրվեց Մովիթ խմբին։ Ձեռագործ լավագույն աշխատանքները փառատոնին ներկայացրել էր Մայա Խաչիկյանը, իսկ լավագույն նկարի համար մրցանակ տրվեց Աննա Միրզոյանին։ Փառատոնի այսպես կոչված գլխավոր մեղավորը Վահե Դոխոյանը վստահ է, այն կայացած է և սիրելի է դարձել ուսանողների կողմից, դրա մասին է վկայում մասնակցության բարձր ցուցանիշը։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը գործադրել է հետևյալ ռազմավարությունը, նա միջոցառումներ է կազմակերպում երիտասարդի համար և երիտասարդի պահանջով։ Այս անգամ մենք նկատում ենք մասնակիցների ավելի մեծ աճ և նաև որակ ենք նկատում, ինչը խոսում է այն մասին, որ նախորդ փառատոնները ստիպել են մասնակիցներին վերաբերվել ավելի լուրջ։ Ինքը դարձել է հնչեղ և ուրեմն շատ մեծ մասսայականություն վայելող փառատոն Լոռու մարզում։ Ժյուրին նախագահը ևս գոհունակությամբ խոսեց միջոցառման մասին, Արտակ Ճաղարյանի կարծիքով տաղանդավոր երիտասարդները շատ են, ընտրությունը դժվար է եղել։ Աննախորդ տարիներին էլ միշտ ասել են, որ տվյալ դեպքում մենք գործունենք ոչ թե պրոֆեսիոնալների, այլ սիրողական մրցույթի, սիրողական փառատոնի հետ, և ցանկացած կատարողի պարագայում ժյուրի բոլոր անդամները առաջին հերթին գնահատում են ոչ միայն պրոֆեսիոնալ կատարումը, ոչ միայն անթերի վոկալը, ոչ միայն մաքուր նոտաները, այլ նաև բեմական կեցվածքը, բեմում հա պահելը, և թե ինչպես է տվյալ երիտասարդը զգում այն ստեղծագործությունը, որը ինքը վերցրել է և կատարում է։ Այսպիսով պատմություն դարձավ ևս մեկ նախաձեռնություն երիտասարդների համար ու նրանց մասնակցությամբ։ Սա հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի սկզբունքն է, միջոցառումներն ու նախաձեռնությունները շարունակական են լինելու։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Արեն Ավակյան, Մոլորակ։Այսքանը սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համասանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների
մեքենաների մասերի, ֆիզիկայի եւ էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների եւ այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների եւ շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համասանի Վանաձորի մասնաճյուղը սերտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի եւ Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզային խորհրդի հետ։ Լյուքս եւ տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակթիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները եւ շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով։ Իսկ ապարիկ նարավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս եւ տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Աննախադեպ ակցիա Բորժոմի պալաս 4 աստղանի հյուրանոց առողջարանի կողմից Լոռու մարզի համար։ 3 անգամ յասնունդ, անհրաժեշտ եւ փորակյալ բուժական ու սպա պրոցեդուրաներ։ Ուղևորություն Վանաձոր, Բորժոմի, Վանաձոր։ Եվ այս ամենն ընդհանրապես 17,000 դրամ 1 օրվա համար։ Ակցիան գործում է մինչև համանորյա տոները։ Զանգահարեք ուղակի 8171 կամ այցելեք մեր Երևանյան գրասենյակ Ռոստոմի 29-ը։ Բարև ձեզ։ Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլայն եւ լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին։ Լոռու մարզում նոյեմբերի 26-ին օթի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 14 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 1-3 մինչև 11 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը գտիտվի 5-3 մինչև 15 աստիճան։ Սպիտակում 1 աստիճան ցրտից մինչև 13 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը 2 աստիճան ցրտից մինչև 15 աստիճան տաքություն, Վանաձորում գիշերը գտիտվի 3 ցերեկը կբարձրանա մինչև 17, իսկ հայրաքաղաքում 0-ից մինչև 13 աստիճան տաքություն։ Հանրապետությունում նոյեմբերի 26-ից 28-ին 30-ից 3-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ 29-ից 30-ի գիշերը սպասվում են տեղումներ։ Քամին հարավարև մտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ 29-ից 30-ին հնարավոր է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 26-ի եւ 30-ի գիշերը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, 29-ից 3-ը կնվազի 2-ից 4 արևելյան շրջաններում 6-ից 7 աստիճանով։ Մայրաքաղաքում նոյեմբերի 26-ից 28-ին 30-ից 3-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ 29-ի եւ 30-ի գիշերը սպասվում է անձրև։ Հնարավոր է քամուշ գնացում 16-ից 18 մետր վարկյան արագությամբ։ Եվ մի քանի եղանակային լուրաշխարից։ Հնդկաստանի հարավում Թամիլանդ նահանգի վարչական կենտրոն Չենայի քաղաքում վերջին 1 ամսում առնվազն 1.1000 մմ տեղումներ են գրանցվել անձրևի տեսքով։ Ինչպես չորեքշաբթի հայտնել է Հնդկաստանի օթերևութաբանական բաժանմունքը, այս ցուցանիշը պատմական առավելագույնն է։ Իսկ ահա Պերուի արևելքում երկրորդ երկրաշարժն է տեղի ունեցել 5.9 մագնիտուդ ուժգնությամբ։ Ավելի վաղ այս երկրում ավելի հզոր երկրաշարժ տեղի էր ունեցել 7.5 մագնիտուդով, որի օջախը գտնվել էր 602 կիլոմետր խորության վրա։ Էպիկենտրոնը գտնվել է Բրազիլիայի հետ սահմանակից Պուերո Մալդոնադո քաղաքից 296 կիլոմետր հեռավորության վրա։ Ստորերկրյա ցնցումները գրանցվել են Պերուի եւ Բրազիլիայի միանգամից մի քանի բնակավայրերում։ Եղանակային նորությունները այսօր այսքանն են։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։